inanmıyordu da yevmiyorsa. Logika. Ինչն է պատճառը։ Մի հատ ընդդեմ եք խոսում, հետո գալիս եք շարքը ու մենք դերից եք խոսում։ Շատ փոքրը չի կարելի։ Չէ, չի կարելի։ Այո, որտեղ ավերած որ չի։ Ուրեմն դուք չեք կարող ինձ ասել, ինչը որտեղ ավերած։ Լիստը ես եմ նախագահում, ես եմ որոշում։ Եթե ես ասում չի կարելի, ուրեմն չի կարելի։ Դա ուրիշ հարց է, բայց ես ասում եմ մի հատ պատճառը։ Ես կարող եմ դիտեք ստրուկեմ կապը։ Ես չեմ ասում ստրուկեմ։ Դուք դատական իսկ ժամանակ խոսում եք, ինձ խանգարում եք։ Դա ուրիշ հարց է, բայց շատ փողեր ամա չփողեք հանգարտից նկարողությունը։ Իքին, ես չկան համբան։ Դուրս եք դա։ Չեմ ծուցում։ Դուրս եք եմ ճանաչում։ Դատական իսկ ստրուկեմ ջուն 10 րոպե։ Ինչո՞ւ դա ուրիշ դուրս չգա, ես ինչ չեմ անում։